Ես կարծում եմ մի քանի օր պետք է սպասել այդ լուրերը վերջնականապես հստակեցվելու տեսակետից։ Չեմ կարծում, որ մեր մասով առնվազն փոփոխություն կարող է լինել, մանավանդ որ կոալիցիոն համաձայնագրով և նախատեսված ծրագրերով ունենք բավական մեծ անհրաժեշտություն։ Պարոն Մինասյան, ինչ փոխվեց, որ Կարեն Կարապետյանով պարբերաբար հայտարարում էր, որ պատրաստ է վարչապետ լինել, պատրաստ է, հետո հայտարարեց, որ որոշել են Սերժ Սարգսյանին առաջադրել։ Ինչու՞ եմ հարցը ուղեկ Հասյա Տիրոջը։ Դուք տեղյակ չեք, որ ինչ-որ բան փոխվել է, ինչ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Ես տեղյակ չեմ, ավելին ասեմ, ես կարծում եմ, որ ցանկացած երկրում հաղթած ուժի առաջնորդը ստանձնում է պատասխանատվություն։ Հաղթած ուժի առաջնորդը հայտարարել էր, որ չի հավակնում վարչապետի և նախագահի պաշտոնը։ Այդ հարցը պատասխանը տվել է պարոն Սարգսյանը։ Պարոն Մինասյան, ասացիք ձեր մասով պորտֆելիայի մասով փոփոխություն չի լինի, իսկ այն դուք ևս կպահպանեք ձեր պորտֆելը ըստ նախնական անխտացման։ Համենայն դեպս այս պահին այլ բան չկա։ Եթե չեմ սխալվում, ամենում գրվում էր, որ դժգոհություն կար, ամեն դեպքում չեն ցանկանում, որ դուք մնաք կառավարությունում, նաև Կարեն Կարապետյանի սկզբանը չէր ցանկանում։ Ես կարծում եմ, մի քանի օր պետք է սպասել նոր կառավարություն կազմավորելու վերջնական պատկերը ունենալուց հետո։ Հիմա չկա ժամանակի ավելի հաճույքով եւ Նիկոլին չաշխատել։ Բառը, որ ճիշտ օգտագործեք, կարծում եմ, աշխատանքային առումով ավելի հարմարավետ է, հեշտ կաշխատեք։ Ես աշխատել եմ կառավարությունում, Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորված երկրի գլխի պատասխանատվության ներքո համարում եմ, որ ամենաարդյունավետ աշխատանք կարող է իրականացվել։ Բայց նիստը կարող է Կարեն Կարապետյանն է եղել, Սերժ Սարգսյանը առանձնապես չի խախտվել։ Բոլոր դեպքերում երկրի համար կարևորագույն որոշումների շրջանակում, որպես Հանրապետության նախագահ, բնականաբար որոշում կայացնելու իրավասությունը և սահմանադրական լիազորությունը Հանրապետության նախագահին է։ Պաստոր Կարեն Կարապետյանը նույնիսկ կիսանախագահական կարգավիճակով ձևական վարչապետ եղել, որ միշտ Սերժ Սարգսյանն են հղում անում։ Ոչ, դա այդպես չի, որովհետև կառավարությունը իր լիազորություններն ունի, բայց եթե կա կառավարության լիազորությունների հատում նաև իշխանության այլ թևերի հետ կամ որոշումների կայացման այնպիսի ընթացակարգ, որի ընդադրում է նաև այլ մարմինների համաձայնություն կամ ստրատեգիական նշանակության որոշումների կայացում, բնականաբար Հանրապետության նախագահը Հանրապետության նախագահի խոսքը ամենահիմնականն է դա։ Կարեն Կարապետյանը այս փուլում խորհրդարանական կառավարման իրավիճակով չի կարող ղեկավարել երկիրը վարչապետի պաշտոնը։ Դուք հարց եք տալիս ինձ, որի պատասխանատուն կամ որի որոշում կայացնող ես չեմ։ Հասյատերը ես չեմ։ Հարցիք հայտնողը, աշխատանք նրա հետ գիտեք։ Տեսեք, գոյություն ունի շատ հստակ ընթացակարգ, դուք դրանից դա ինձ ավելի լավ գիտեք։ Եվ ցանկացած երկրում գուցե արժանավորները լինեն ավելի շատ, բայց քաղաքական առաջնորդը ուսացության մեկն է, չի կարող մի քանի առաջնորդ լինի։ Մի քանի առաջնորդի պարագայում միշտ խնդիր է առաջանում, չէ՞։ Դրա համար էլ երկրում կա հաղթած ուժի քաղաքական առաջնորդ, ով ես որպես նաև որոշակի քաղաքականության ընթացքում անցած մարդ համարում եմ, որ ամենահիմնական ու ամենակարևոր հարցերից մեկ հենց դա, որ քաղաքական առաջնորդը ստանձնի նաև թիմի պատասխանատվությունը։